Lav na ish gening. Es patsinke ke khanes kvais vashte, en hne et ghaknis kertas Markaryani mot. U mites ish kses Markaryani. Ari ishto ya. Urte tak paru yesas va. A ari. Ես ուրա բացին կեքը։ Պարոն ենթասպա Մուսայլյանը վերցրել է։ Իվո։ Ես ի՞նչ պիտի տաղա ես։ Եթե այդ բացին կեքը չբերեցիր, հենց հիմա կզեկուցը մեր համանատարին է, հա՞։ Ո՞նց բերեմ։ Մուսայլյանի մոտը։ Այդ Մինասյանն է քեզ տենց սովորացրել, հա՞։ Լավ։ Ուսի տղեկին տես է։ Սամ ռեշտուն հիմի Մարկարյանի մոտն է։ Ես պրոստը քեզի տեղյակը պայեմ, որ մարդ ես, հանգարս Մարկարյանը քեզի բանկը հարցնե, սես որ ես եմ վերցե, կու մոտ է։ Պաստուր են ճաշարանի պետը տենց բանը ասել, հա։ Իմ զինվորի սպարնացել է։ Հեմ ինչ որ է։ Բայց ոնց կարա ինքը բացին կեքը վերցնի։ Չէ, ես ես հարցը սենց չեմ թողնում։ Լավ էլի սամ թարգի։ Ինչը թարգի է Մինաս։ Ինչա նշանակում բացին կեքը տուրից թե չէ կգնա հրավանատարին կզեկուցեմ։ Թող գնա զեկուցի։ Դոտես սավ համի ռեշտունը քսյոր դու ես վերցրել սախքը հարթվի կերտա։ Մինաս ես չեմ ուզում որ այտենց հարթվի։ Դե պատմություն կսարկես։ Արդեն պատմություն է։ Ռեշտուն անցի վաշտ ես էսա գալիս։ Լսում եմ։ Մարկարյան, ինչ ես զինվորիցս բացին կա ուզել։ Ես չեմ ուզել, ես պարզապես ասել եմ հանի այդ բացին կեքու։ Դու սպառնացել ես Մարկարյան։ Ասել ես եթե բացին կեքը չտակես, դու կգնաս հրամանատարին կզեկուցես։ Բայց թողնի այդպես ֆրֆրար։ Ինչի՞ չեմ ասել։ Գնայր զեկուցեիր։ Կարաս հենց հիմա էլ գնաս զեկուցես։ Արի Մարկարյան։ Այ Մուսայլյան, բայց եղավ, բայց դες բանկան եմ։ Ես կթողնեմ որ քո վրա խոստացություն կա։ Դե մի բան ասել եմ էլի, զինվոր է էլի։ Մարկարյան, այդ ձևականությունները թող մի կողմ։ Ու եթե սրանից հետո նման բան կտենաս, կգնաս կզեկուցես։ Թող իմ վրա խոստացություն կա։ Պետք չի մասին այդքան մտածել։ Ոսրանից հետո չիմանամ զինվորներից մեկն ու մեկից բան ուզես։ Հասկացա՞ր։ Խր Մուսայլյան ջան, եթե ես հանկարծ վերցնեի, ի՞նչ բերելու եք ես դա։ Դու ես շենած հրամանատարը։ Գայր ինձ ասեիր։ Գայր ասեիր Մուսայլյան զինվորը զինվորական համազգեստի խախտում արել։ Եղա, հարց չկա, սրանից հետո կգամ ու քեզ կասեմ, բայց պետք չէ դես մի ճղայնացի։ Մարկարյան, դու նայ որ սրա մասին ես չզեկուցեմ հրամանատարին։ Եթե ես զեկուցեցի, քո համար կարա շատ ճակատագրական լինի։ Դու լավ գիտես, որ ստեղ մնալը քո մազից է կախված։ Դես բան չանես, դենց բան չանես։ Հասկացա, վերջ։ Վաշ զգաստ։ Ազատ, ազատ։ Ռշտունին ասա թող գա իմ մոտ։ Լսում եմ։ Ռշտուն։ Արի Ռշտուն։ Պարոն լեյտենանտ, Շարքայի Ռշտուանը ներկայացել է ձեր հրամանով։ Ռշտուան, ինչի՞ ես ձերոնց ասել, որ քեզ բացին կա ուղարկել։ Այդ ո՞նց ես հակնելու ստեղ։ Այդ բացին կեքը ես էլ չտենամ, հետ կուղարկես։ Լսում եմ։ Ես քո վրա զարմանում եմ, Ռշտուն, դու հասուն ինստիտուտ ավարտած տղա ես։ Դու չգիտես, որ նման բան ստեղ չի թույլատրվում։ Հրամանատարը մեծ ուշադրություն է դարձնում նման հարցերին։ Հələ բախտդ բերելա, որ Մարկարյանը չի գնացել զեկուցել։ Հա, բախտդ բերելա, բայց այդ ոչ մի բան չի նշանակում։
Հենց այսօր այդ բացի կեքը հետ կուղարկես։ Պարզա։ Ճիշտ է այդպես։ Հարացես կոկորդուս մի ձևի քերվում, ահա։ Ուտի այդ ջուրը չխմեինք, էլի։ Քրտնած, քրտնած գնացինք այդ սառը ջուրը քաշեցինք գլխներից։ Դրա համար էլ հիմա այդ օրին ենք, էլի։ Այ ես էլ մտածում եմ, ասում եմ ինձ ինչ կա, պերս էս ջրեր եմ խմել։ Դու ուզում ես ռոբսաուց գցում ես բերանս կուլեի տոլիս, հա։ Ուֆ։ Յա, ուտենք արա մի հատ, յա։ Ես մկաններս եմ մի ձևի մզումը։ Հա։ Էդա։ Քեզ էլ ախպե։ Յա։ Հա։ Ալես իշ մարսել մարսվանք։ Յա։ Էդ զեյթունը կամ բոշխնում։ Հա։ Տղեք ես ոտ պտի կտակ գրենք, սաղվա աշտը ծրվելը։ Առավոտի ծիրիգունով այդքան ծառայի չօգնի։ Ինչ է եղել Ձոջան։ Բարձր։ Սկայգանի ծոր լավ չէ, կեպի։ Տակություն ունի։ Ձեռներդ մաքուր էր, որ եկաք այդտենց երկու-երկու դրիկ ճակատիս։ Հլը սրան նայ։ Ճիշտ նորսեմ ես չէի լվացվեմ, հարավոտվա լվացազներ է դեր։ Հա, աշկս լուս։ Այդ տղա ինչ եղա որպես հիվն ծար։ Դու շատ իմանամ է։ Այն մխոնը լավ չէր։ Տղիկ, մի բան խնդրեմ կանեք։ Մերրիմ թե չինեմ ինչ պտիս, հեմի պտիս ենձի կերգեք, տարեք լողցրեք։ Դու չէ հետ կան հեռու պետ չի գնալ, թաց անձրուցիքով մեջքս կմաքրեք։ Խելա ռեսիկ։ Դա ինչ կլնել է, աղպոպես խնդրում եմ, ձեռնամարտի ժամանակ մի քիչ քրտնաբան, ոտենց չէի գնալ օղանայի։ Այդ տղա տակության մեջ բարգած ես, տեղը ցտրվի էլի։ Չեմ կարա աղբերական էլի։ Ինչ ասենք, արի փոքրենք։ Ուտեղը թաց անձերոցին էլ, այդ ինչ կարցնեմ էր։ Հելո, կով լծած եք։ Գիտեր, որ չէր կարնանույթեր լողանեն, բնոքով արել են։ Հավի, հավի, մեն նագը սիգեր պագասոր ես են էի, ես է չէ էր, ես սիգել են եմ ու, չու դերա, սի։ Մին այ աղ պերետ, մեշկը դինչը բդի լողցն է։ Աղ, ինչ եղա։ Սարն էի։ Եդի կներ ես տանիկ տակցն եմ։ Այլի։ Սկագանս լաղ չի ես տարեն։ Ուղերն էլ ատակության մեջ պարկած։ Աղպոպես գոնեն, պարավոյին դիրթով մի քիչ տաքան էլի։ Ուզի ձենետ կդրե։ Ախրա։ Դիմացի, դիմացի աղբեր ջան, դիմացի օր էր տաստուն։ Հլու խովաս ես, մինասը մեշկս լողցել է։ Լավ է։ Կարող մի անգամ մաքրինք, հաբը դի մաքրենք, բարոյ։ Հաբը, բանագի աղբեր ջան, մեկ էլ ես հաբը դենես։ Այսպես է։ Հելը նայ մուլդերը, ստեղ լավ է, լավ է, լավ է, հանգիշներ մեջ։
Բարև Մարի ջան։ Բարև։ Սամվել, մենք պետք է հանդիպենք։ Ինչ-որ բան եղե՞լ։ Հա։ Ես ինչ արի ջան։ Ես չեմ հասկանում, ինձ սրսկում են, դու ես գոռում։ Գիտ տղամարդկություն ունես էլի մեջը։ Եանը չեմ հասկանում, արա հետներդ քաղցր խոսում եմ, հավեսով խոսում եմ, առիթավորվում եք։ Դավայ թափով գործը տարա։ Չմերանք սուպերստարի վարուժնի հետևն էլ տեսանք էլի։ Որը դե հելա ստի շուտ արալը։ Ասեմ իմանաս քվոնյակի պես եմ քեզ սիրե հարգես կամ վախտ դու այսօրվա դրությամբ եք ինձ ասում ես շալջվի։ Մենք չենք ծակվում էլի։